առաջ երբ նման հանդիպումներ էինք անում, առավելագույնը 30-40-50 մարդ կլիներ դահլիճում։ Այսօր երբ որ մի համայնքում է հանդիպում, իհարկե միայն Արմավի համայնքից չեք, բայց արդեն 150 մարդ է դահլիճում։ Ուրեմն բանա փոխվել։ Բանա փոխվել է, դուք դա զգում եք, դուք դա տեսնում եք։ Ինչ է կատարվում։ Ամենաառաջինը մենք պետք է հասկանանք, թե ում հետ գործում ենք, ով է մեր այսօրվա իշխանությունը։ Ես վստահ եմ, որ արդեն դուք համոզված եք, որ դուք 3 միլիոն վարչապետները չեք։ Բայց այդպես եք սկսել, չէ՞։ Հիմա հիշեք, նաև ձեր համայնքում, նաև Արմավիրի մարզում, նաև Հայաստանում այն մարդկանց, ովքեր իշխանության են այսօր, և 5 տարի առաջ, 6 տարի առաջ այդ մարդիկ, ովքեր էին, ինչ էին անում։ Մենք հասկանանք, թե ում հետ գործում ենք։ Իսկ մենք գործում ենք առաջի դեմքից սկսած խայտառակ արժանապատվություն չունեցող, փողի համար ամեն ինչի գնացող, վախկոտ, ուրիշների առաջ գլուխ ծռող մեկի հետ։ Դուք ուզում եք այդպիսի ղեկավար ունենաք։ Դուք տեսել եք, չէ՞, որ այսօրվա ձեր ղեկավարը այդպիսին է։ Որ թվականներ, չեմ հիշում, 11-10-11 թվականները, երբ որ այս տղան Կոշի բանտում նստած էր, մեկից հեռախոս է ուզում, որ զանգի ընտանիքին, չգիտեմ, այդ հեռախոսը տալիս են, զանգում է, ու հետո քսիֆա բան է գրում, նամակ է գրում քրեակատարողների վարչության, թե այսինչ բան է, այսինչի մոտ հեռախոս կա։ Բնականաբար այդ գաղտի տղեկն էլ մի թեթև քշերը ծեծում են, շուխուր են գցում, ղալմաղալ են գցում, Զարուհի Փոստանջանի անունը լսել եք։ Զարուհի Փոստանջանը քշերվակեսին փաստաբանը լինում, հելնում գնում անտեղ, ու ասում ես ինձ վախկոտ մարդ չեմ տեսել։ Սաղ գիշեր ձերս բռնեն նստելա, հանկարծ չգնաս, ու ասում ես սաղ գիշեր տերևի պես դողացելա։ Իրանց ամբողջ թիմի բացարձակ մեծամասնությունն է այդպիսի։ Բայց դուք հիշում եք, չէ՞, այդ մարդիկ ինչ են բերել ձեր գլխին առաջի հերթին, այս երկրի գլխին, մեր զոհերի գլխին։ Հիմա շատերս մեր գործով զբաղված մոռանում ենք, որ ոնց էին Եռաբլուրում զոհված տղաների մայրերին քաշտալի ասֆալտի վրա։ Բայց ես չեմ մոռացել, չէ՞։ Դուք չեք մոռացել, չէ՞։ Վստահ եմ 100 հազարները չեն մոռացել, չէ՞։ Իրանք ուրիշ բանի ընդունակ չեն։ Այդ սուտը, այդ կեղծիկը, որ Լևոնն ասում է, դրանով չես կարա կերակրես, ասում է կարաս մի անգամ խաբես, երկու անգամ խաբես, բայց եթե երրորդ անգամ ես խաբում, ուրեմն խաբվողն է մեղավոր։ Ոչ մի հաջողություն չի լինելու, ոչ մի օգուտ չի լինելու։ Հիմա գալիս էի, գյուղերի միջով գալիս էի, նայում էի այգիները, քրտինքով, աշխատանքով, մշակած, ետած, սիրուն։ Հիշեք, 10-12 տարի առաջ խաղող ինչ գնով էին մթերում, հիմա ինչ գնով են մթերում կամ ինչ պրոբլեմներ ունեն։ Իմացեք, եթե վաղը սրանք գնացին մտան թուրքի տակ ու սահմանը բացեցին, հետ էլ չեք ունենալ։ Սա ձեր երկիրն է։ Հայաստանը բազմազան է, Հայաստանը տարբեր մարզեր, տարբեր բնավորություններ ունեն, տարբեր համախմբվածություն են, բայց ես երկիրը ձեր երկիրն է։ Այս երկիրը կարող է լինել ուժեղ երկիր, կազմակերպված երկիր, հարուստ երկիր, բոլորի հետ նորմալ հարաբերություն ունեցող երկիր և բարեկեցիկ ապրեք։ Ինչ վիճակ ասա, մեր ընտանիք չկա, որի անդամների կեսը դրսերում չեն թափառում, չէ՞։ Ինչ է փոխվել, եկել էին բան փոխելու, չէ՞։ Ինչ արել են ավելի վատ ա եղել, բոլոր բաներում զախողել են։ Մեր նպատակը մեկն ա, ու դուք մեր կողքին եք, վստահ եմ, պիտի կազմակերպվենք, պիտի հավատանք, որ այս վիճակից դուրս գալու հնարավորություն կա։ Պիտի տեսնեք, չէ՞, պատերազմը ավարտվել էր 6-8 մեջ, Ալիևը 20 թվի մասին եմ ասում, 25 անգամ գնացել էր Ղարաբաղ, ինքը վախենում էր մի անգամ գնալ, բայց պարզ է, որ հանձնելու էր Ղարաբաղը։
Eskan jamanak tesel ek inke mitutu khosk asi Aliyevi Aliyevi hasseyin. Ba erku mart vor karvumen, yen meke mekin inch ases asuma, harpetsokh tsagratsokh, chgidemin, chgidemin. Ete chi patastkhanum yekrortn aselu, chi aveli vatn aselu, chi galkhineli aghpelu, chi? Duk tes kharghek ete zer gyugum meke zesn veraberu. Chi karogh et kastan martants et tesaka vor haykakanutyunits, hayiknutyunits mer պատմությունից, ավանդույթներից, արժեքներից հեռացած են, մի բանի մասին են մտածում, իշխանությունը պահեն, երկարացնեն, վայելեն։ Տեսեք, ո՞նց է պատածվում։ Քանի հազար ոստիկանով է պատածվում։ Բա ուժեղ մարդը պետության ղեկավարին սեփական երկրում ըտես դիման գա, էս էլ դուք ուզում։ Անելու են, ժողովուրդ ջան, անելու են, վաղը, եթե այս գյուղում 15 տղամարդ կանգնի, իր գյուղի անարդարության դեմ պայքարի պինդ կանգնի թույլ չտա, որ իրան վիրավորեն, նրանք ասացի ովքեր էին, որ մինչև 6 տարի առաջ։ Եթե մյուս գյուղում 10 մարդ է կանգնի, մյուս 10 մարդ ու կողքին, գնալու է ամբողջ հանրապետությունը ու մեկ, հասելա ոսկորին։ Իսկ մեր ժողովուրդ ունի լավ հատկություն, շատ վատ հատկություններ էլ ունի, բայց ունի նաև շատ լավ հատկություն, որ ոսկորին է հասնում, ոտի է կանգնում ու ստորներին, տականքներին, թափթփուկներին հեռացնում ու վերականգնում իր երկիրը։